Բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, անցած տարվա վերջից սկսվեց ադրբեջանական վառելիքի մատակարարումները Հայաստան, Վրաստանի տարածքով, եւ վրացական կողմը, եթե չեմ սխալվում, ինչ-որ խորհրդանշական գումար էր դրա համար դրել, այդ տարանցման համար, որը ամենևին ոչ խորհրդանշական դեր ուներ այստեղ գնագոյացման վրա եւ նաեւ ապահովում էր ադրբեջանական վառելիքի մրցակցային առավելությունները տեղական շուկայում։ Հիմա ամսի 3-ին, 4-ին փետրվարի դուք Վրաստանում էիք, ենթադրում եմ նաև այս հարցը քննարկել եք ձեր վրացի գործընկերոջ հետ։ Ինչպես է հետագայում լինելու տարանցումը, ինչ վճարումներ են դրա համար սահմանվելու, արդյոք կպահպանվի այդ պրեֆերենցիալ ռեժիմը։ Շնորհակալություն։ Գիտեք, անկեղծ ասած, հարցը քննարկվել է շատ կարճ, ես ընդամենը շնորհակալություն եմ հայտնել Վրաստանի վարչապետին այդ աջակցության համար։ Մնացածը արդեն կոմերցիոն դաշտում է, ես սովորություն չունեմ այդպիսի հարցերի անդրադառնալ։ Այդ ռեժիմը կշարունակվի, թե չէ։ Ես ոչ մի ազդակ չունեմ, որ չի շարունակվելու։ Ես տեղյակ եմ, որ նաև ընդհանուր առմամբ գներն են նվազել, որ շատ կարևոր է։